Բարի երեկո։ Առաջիկա օրերին արևադարձային տաք հոտային զանգվածները կփոխարինվեն Սևծովյան սառը և խոնավ հոսանքներով։ Հուլիսի 22-ից 25-ը մարզերի զգալի մասում կանխատեսվում է անձրև, ամպրոպ, առանձին վայրերում հնարավոր է նաև կարկուտ։ Հուլիսի 26-ին կանխատեսվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հյուսիս-արևմտյանը 3-ից 8 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ այն կարող է հասնել մինչև 25 մետր վարկյանի։ Օդի ջերմաստիճանը հուլիսի 22-ից 23-ը կնվազի 8-ից 10 նիշով։ Այժմ ծանոթանանք հուլիսի 22-ին մարզերում սպասվող եղանակին, եւ այսպես Շիրակում գիշերը սպասվում է 12-ից 17, ցերեկը 20-ից 25 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռներում գիշերը դարձյալ 12-ից 17, ցերեկային ժամերին 20-ից 25։ Կոտայքի նախալեռներում գիշերը 19-ից 21, ցերեկային ժամերին 27-ից 30 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 12-ից 17, ցերեկը 20-ից 25։ Լոռիում գիշերը կդիտվի 15-ից 19, ցերեկային ժամերին 20-ից 25։ Տավուշում գիշերը սպասվում է 19-ից 24, ցերեկային ժամերին 23-ից 28։ Արագածոտնի լեռներում գիշերը սպասվում է 12-ից 17, ցերեկային ժամերին 20-ից 25։ Արագածոտնի նախալեռներում գիշերը սպասվում է 18-ից 22, ցերեկային ժամերին 29-ից 31 աստիճան տաքություն։ Արարատում գիշերը սպասվում է 20-ից 24, ցերեկային ժամերին 30-ից 33։ Արմավիրում գիշերը նույնպես 20-ից 24, ցերեկային ժամերին 30-ից 33 աստիճան։ Վայոց ձորի լեռներում գիշերը սպասվում է 12-ից 17, ցերեկային ժամերին 20-ից 25։ Վայոց ձորի նախալեռներում գիշերը սպասվում է 20-ից 24, ցերեկային ժամերին 30-ից 33 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը սպասվում է 21-ից 25, ցերեկային ժամերին 28-ից 33։ Սյունիքի նախալեռներում գիշերը սպասվում է 14-ից 19, ցերեկային ժամերին 21-ից 26 աստիճան տաքություն։ Արցախի հովտային և նախալեռնային գոտիներում սպասվում են տեղումներ։ Գիշերը 14-ից 25, ցերեկային ժամերին 22-ից 32 աստիճան տաքություն։ Արևածագը Ստեփանակերտում հուլիսի 22-ին կդիտվի 5:43, մայրամուտը 20:15 րոպեին, ցերեկվա տևողությունը 14 ժամ 32 րոպե։ Մայրաքաղաքում վաղը և գիշերը երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև, հնարավոր է քամու ուժգնացում 20-ից 22 մետր վարկյան։ Գիշերը 21-ից 23, ցերեկային ժամերին 30-ից 32 աստիճան տաքություն։ Օդի հարաբերական խոնավությունը մոտ 60%։ Արևածագը Երևանում հուլիսի 22-ին կդիտվի 5:51, մայրամուտը 20:25 րոպեին, ցերեկվա տևողությունը 14 ժամ 34 րոպե։ Եղանակը փոխել հնարավոր չէ, բայց կարելի է դրա մասին նախապես տեղեկացված լինել։ Այսօր այսքանը տաղավարում Արիս Մելիքսեթյան էր, առողջ եղեք։